Ամբրոսյան գյուղի շրջակայքում, ուրեմն ագարակա փոքրիկ, փոքրիկ ասելով մի քանի հեկտար, որ փորձում ենք այստեղ գյուղատնտեսական եւ կենդանաբուծական եւ այգեգործական բիզնես զարգացնել։ Ես ծնվել եմ Իրանում, ուսանել եմ Անգլիայում, Բրիտանիայում, երկու մասնագիտություն ունեմ՝ ճարտարապետական եւ ֆիլմարվեստագիտական։ Հիմա ներկայիս ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում, այնտեղ զբաղվում եմ շինարարությամբ, անշարժ գույքի զարգացումով եւ առուվաճարկով։ Ես մտածեցի, որ քանի որ իսկապես Հայաստանը մեր բոլորիս թե հոգեվոր, թե իրական հայրենիքն է, ես ինչ երկիր որ ապրել եմ, այնտեղ փորձել եմ կառուցել մի բան, ինձանից մի դրական մի հետևանք թողնեմ, մտածեցի ինչու ոչ իմ պապենական հայրենիք։ Շուրջ 50 հեկտար տարածքներ ունենք, որ իհարկե բոլորը նույն տեղում չեն, մի 4-5 տեղ գուցե ավել տարածված են, ամեն մի հատվածը մի հատուկ բանի համար ենք գործածում։ Ուզում ենք, որ մի ինչ-որ գյուղատնտեսական համակարգ ստեղծել, որ թե կարողանանք տեղի ժողովրդի համար լավ աշխատանք, լավ պայմաններում ստեղծել, գումարած զարմանով, որ կարողանան լավ սննդամթերքով մատակարարել հնարավորին չափով մեծ թվով մարդկանց։ Բոլորը ուզում ենք ամենաբնական ձևով լինի, բոլորին ամենաբնական կերն ենք տալիս, ամենաբնական պայմաններում ենք պահում, փորձում ենք ամենամաքուրը լինի, իսկ այն տարածները, որ աշխատանի, այսինք այգեգործության կամ կենդանաբուծության համար չեն գործածում, մտադիր ենք, որ մի ինչ-որ շատ առաջացած այժմյական 21-րդ դարու, նաև գուցե նույնիսկ 22-րդ դարու համար ինչ-որ համայնք ստեղծենք, որ կարողանան մարդիկ այդտեղ շատ առողջ ապրեն։ Շատ դեռ վերջնականացրած չունենք, դրա համար էլ մանրամասնելը ավելի դժվար կլինի, բայց մի ինչ-որ համայնք, որ ներգրավի կամ սփյուռքահայերին, նրանք, որ ուզում են հանգստի գան Հայաստանում եւ ապրեն Հայաստանում, եւ ոչ թե մենակ հայերի, այլ նաեւ ոտարների, ամերիկացիներ, եվրոպացիներ, իմիջայելոց նաեւ արվեստագետների համար, որ արվեստագետները գան այդտեղ աշխատեն, ստուդիաներ ունենան եւ այլն եւ այլն։ Այսինքն մի բավականին շատ ակտիվ, շատ այսպես օրգանիկ մի համայնք։ Մենք պիտի շատ փոքրից սկսենք, բայց հուսով ենք, որ այդ քաղաքը մեծանա, տարածվի, լինի այն կարևոր քաղաքներից մեկը, որ կարողանա մեր երկիրը ապահովի թե լավ եկամուտով դրսից, և թե կարողանա մեր ժողովրդի կենսամակարդակը բարձրացնի, և կարողանա մեր երկիրը ամբողջ աշխարհում հայտնի դարձնի իր յուրահատուկ տվյալներով, որ հույսով ենք, որ այդ քաղաքը ունենա և կարողանանք ստեղծենք։ Բոլորն էլ համոզված են իրականությանը, որ ես լրիվ խենթ մարդ եմ, ասի մի մեծ խենթությունը, բայց ես դրանով շատ ուրախ եմ։ Մենք այստեղ սխաներ շատ ենք արել, շատ շատերից սովորել ենք, ես վստահ եմ, որ դեռևս ուրիշ սխաներ կանենք, բայց դե եթե ճիշտ ձևով մոտենանք եւ ազնվորեն ինքներս մեզ հետ ազնիվ լինենք, ես վստահ եմ, որ ամեն ինչը կախտահարենք։